Կառավարությունում իսկական կադրային երկրաշարժ է, սակայն այդ մասին այստեղ ոչինչ չի հուշում գործադիրի շենքի մոտ կեսգիշերից 30 րոպե անց։ Իշխանությունների մոտ կանգնած աղբյուրները հայտնում են, որ պաշտոնները թողնում են ներքին գործերի նախարար Վահե Ղազարյանը, տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարար Գնել Սանոսյանը, ՊԵԿ նախագահ Ռուստամ Բադասյանը և քնչական կոմիտեի նախագահ Արգիշտի Քյարամյանը։ Պաշտոնյանն է որոշել կադրային ջարդանել իր կաբինետում, թե այս պաշտոնյաներն են որոշել լքել թիմը։ Ամենայն հավանականությամբ վարչապետն է որոշել նրանց հեռացնել պաշտոններից։ Մինալ լրատվության մեջ խորացած Շամշյան Քոմ կայքը գրել էր, որ վարչապետը երեկոյան այս պաշտոնյաների հետ խիստ զրույց է ունեցել, ինչից հետո այս պաշտոնյաները որոշել են աշխատանքից ազատվելու դիմումներ գրել։ Մուլն արդեն քննարկում է ներքին գործերի նախարարի և ՊԵԿ նախագահի թեկնածուների անունները։ Իրականում է մի դերեկություններով ներքին գործերի նախարարի պաշտոնում հնարավոր է նշանակվի փոխնախարար Արփինե Սարգսյանը, իսկ ՊԵԿ նախագահի պաշտոնում հնարավոր է նշանակվի Ռոմանոս Պետրոսյանը։ ՊԵԿ վարչապետը այսօր տեսանյութ էր հրապարակել իր կնոջ հետ Իջևանի մատուռից, որը վերագրված էր այսպես, թե ինչպես է ինք մատաղանում Իջևանի խաչում։ Ջևանի մատուռն կամ ինչպես ենք ասում ենք խաչ։ Ջևանի խաչ։ Մետերը հետաքրքրը տալիս են, որի ոտքերը կարմիր ժապավենով կապած լիներ, ու իրեք անգամ սենց այս ճանապարհով այս եկեղեցու մատուռը չորս կողմը պտտում էինք, ու մորդում ենք, ու կենց մատաղ ենք ենք։